Բարև ձեզ, բարի գալուստ, update լրատվական, թարմացնենք օրվա լրահոսը միասին։ Թողարկումը սկսենք պաշտոնական լրահոսից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են Հայաստանի Հանրապետությունում կանաչ ջրածնի արտադրության զարգացման հեռանկարները։ Ներկայացվել է նաև կանաչ ջրածնի զարգացման իրավական շրջանակը, կիրառման ոլորտները, անդրադարձ է կատարվել երկարաժամկետ ռազմավարական լուծմանը, արտանետումների կանխարգելմանը և այլ թեմաների։ Անդրադարձ է կատարվել նաև կանաչ ջրածնի արտադրության զարգացման կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ սցենարներին։ Վարչապետը կարևորել է աշխատանքային խմբի և խորհրդատվական ընկերությունների կողմից տրամադրված ուսումնասիրությունները, ընդգծել գիտական համայնքի հետ համագործակցությամբ և միջազգային փորձի ներդրմամբ կանաչ ջրածնի արտադրության պիլոտային ծրագրի իրականացման անհրաժեշտությունը։ Երկրի ղեկավարը հանձնարարել է առաջիկայում ներկայացնել զեկույց պիլոտային ծրագրի իրականացման ուղղությամբ կատարված աշխատանքների վերաբերյալ։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հուլիսի 2-ին աշխատանքային այցով կժամանի Հայաստանի Հանրապետություն։ Այցի շրջանակում տեղի է ունենալու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հանդիպումը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը և Եվրոպական հանձնաժողովի նախագահը հանդիպումից հետո հանդես կգան հայտարարություններով և կպատասխանեն ԶԼՄ ներկայացուցիչների հարցերին։ Հունիսի 29-ին կայացած գործակարգավարական նիստում Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հայտարարել է, որ մայրաքաղաքում հանրային տրանսպորտի համար առանձնացված գծերի ընդլայնումը շարունակելու է մնալ առաջնահերթություն։ Նա նաև տեղեկացրեց, որ նախատեսվում է քաղաքի մուտքերի և տարբեր հատվածների հարևանությամբ ստեղծել խոշոր ավտոկայանատեղիներ, որտեղ քաղաքացիները կկարողանան թողնել իրենց անձնական ավտոմեքենաները և ճանապարհը շարունակել հանրային տրանսպորտով։ Մարդիկ բողոքում են բնականորեն, որ ավտոբուսային գիծը մի գիծ վերցնում է եւ հանրային տրանսպորտը, միայն հանրային տրանսպորտն է կարողանում ուղևորվել եւ այդտեղ հարց է առաջանում մարդկանց մոտ, ինչի իրենք ավտոմեքենաներով գնալով ավելի վատանում է իրավիճակը եւ իրականում դա շատ բնական հարց է, բայց նաեւ ունի շատ բնական պատասխան, որովհետեւ մեր փողոցները չեն հնարավորություն չունեն լայնանալու ավել։ Մենք այո ունենք շինարարություններ, Արշակունյացը միացնում ենք Իսակով պողոտային, ունենք խոշոր էլի նոր կամուրջների կառուցման ծրագրեր Հրազդանի կիրճի վրայով, բայց այնուամենայնիվ Երևան քաղաքի նամանավանդ փոքր կենտրոնի փողոցները ավել լայնանալու տեղ չունեն։ Եվ եթե մենք տարեց տարի, ամիս առ ամիս ավելի շատ մարդատար մեքենաներ ենք ունենում ուղևորահոսքի մեջ, միակ բանը, որ մենք կարող ենք անել, առաջին բանը, որ մենք պետք է անենք, դա հանրային տրանսպորտի համար բոլոր հնարավոր տեղերում տալ առանձնացված գծեր, որպեսզի հանրային տրանսպորտով ուղևորությունները դառնան ել ավելի արագ, ել ավելի հարմար, եւ երկրորդ քաղաքի մուտքերի մոտ եւ տարբեր հատվածներում առանձնացնել այն կետերը, որտեղ որ մենք ունենալու ենք մեծ ավտոկայանատեղիներ, որտեղ որ մարդիկ թողելու են իրենց անձնական ավտոմեքենան եւ շարունակեն տեղաշարժվել հանրային տրանսպորտով, որովհետեւ ուղղակի այլ լուծումներ Երևան քաղաքում եւ մնացած այլ քաղաքներում էլ տենց հորինված չեն, այսինքն եթե ավտոմեքենաների քանակը ավելանում է մարդատար, դրա միակ լուծումը այն է, որ հանրային տրանսպորտը պետք է ավելի լավ աշխատի, իսկ ավտոմեքենաները ավելի քիչ պետք է մտնեն այն հատվածներ, որտեղ որ գերծանրաբեռնված է։ Այդ ծանրաբեռնվածությունը պետք է կենտրոնանա հիմնականում հանրային տրանսպորտի մեջ։ Եվ սա է այն ճանապարհը, որով որ միակ ճանապարհը, որով որ մենք կարող ենք առաջ շարժվել։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հունիսի 29-ին գործակարգավարական նիստում անդրադարձել է նաև մայրաքաղաքի փողոցներում շինարարությունից հետո իրականացվող ասֆալտապատման աշխատանքների որակին։ Քաղաքապետը մասնավորապես խոսել է Ավետ Ավետիսյան փողոցում կատարված աշխատանքների մասին, որոնք նրա խոսքով իսկապես ֆունդամենտալ են եղել, եւ նման ծավալի խորքային աշխատանքներ տասնամյակներ շարունակ չէր իրականացվել։ Սակայն ըստ Ավինյանի այդ ծավալի աշխատանքներից հետո ասֆալտապատման որակի հետ կապված խնդիրներ են արձանագրվել։
Ավետ Ավետիսյան փողոցում արված աշխատանքները, որոնք որ իրապես ֆունդամենտալ էին, տասնամյակներով այդ ծավալի աշխատանք խորքային տակի բոլոր ենթակառուցվածքների փոփոխությունով տեղի չէր ունեցել։ Բայց այնուամենայնիվ այդ ծավալի աշխատանքից հետո մենք այնուամենայնիվ արձանագրում ենք, որ ասֆալտի հարթությունը, ասֆալտի որակը, տեղ-տեղ այն հատվածներում, որտեղ որ կա դիտահորեր, այդտեղ ունենք խնդիրներ։ Ես գիտեմ, պարոն Թևոսյան, որ դուք աշխատանքը դեռևս չեք ընդունել, բայց սա շատ կարևոր խոսակցություն է եւ շատ կարևոր արձանագրում է։ Երբ որ մեր կապալառուները այդ աշխատանքը անում են, իրանք պետք է հասկանան, որ այդ ծավալի աշխատանքից հետո ասֆալտապատումը պետք է լինի իդեալական։ Այսինքն, այստեղ հենց պարտադիր չի, էլի մենք մի քանի անգամ ասենք ժողովուրդ ջան, ինչ որ բան շտկեք, որովհետև ի սկզբանե մեր պահանջը այդ ծավալի աշխատանք անելուց այնա որ վերջում այն վերջին կետերը որ պետքա դրվեն, դա իդեալական հարթության եւ որակի ասֆալտն է։ Եվ սրանից հետո պարբերաբար երևի մենք չենք ընդունել դեռևս շտկումների ժամանակ ունեն, բայց այնուամենայնիվ ի սկզբանե այս հատվածը բոլորին պետքա գրագետ կոմունիկացնենք։ Նույնը վերաբերվում է մեր բոլոր մնացած աշխատանքներին։ Տեսեք, Կիևյան կամուրջում ահռելի ծավալի գործ է արվում, ոնց որ թե լավ էլ մասնագետներ կան հենց կամուրջի մասով, հանգարց եթե ասֆալտի մասով վերջում հարց ունեցանք, էլի գումար չենք տալու։ Այսինքն սա շատ կարևոր վերջին, բայց ամենակարևոր դետալն է։ Այդ կարգի խորքային աշխատանքից հետո պետք է լինի իդեալական ասֆալտապատման աշխատանք։ Սա այդպես։ Կառավարության 2021-2026 թվականների ծրագրով մինչև 2026 թվականը մարզերում պետք է գործեն 25 երիտասարդական կենտրոններ։ Արմավիրի մարզի Խոյ համայնքում այսօր տեղի է ունեցել հերթական երիտասարդական տարածքի բացումը, որին ներկա են եղել ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը, Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական միության ղեկավար դեսպան Վասիլիս Մարագոսը, ԿԳՄՍ նախարարի տեղակալ Արտուր Մարտիրոսյանը, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ։ Ողջունելով ներկաներին ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը նշել է երիտասարդական տարածքների և կենտրոնների նպատակն է ունենալ այնպիսի միջավայրեր, որտեղ երիտասարդները անկաշկանդ են, ազատ, ստեղծագործող և իրենց գաղափարների ու մտքերի արտահայտման միջոցով կարողանում են առաջ տանել այն նախաձեռնությունները, որոնք իրենց համայնքում դառնում են դրական փոփոխությունների սկիզբ և ի վերջո նպաստում ամբողջ երկրում դրական փոփոխությունների ընթացքին։ Ժաննա Անդրեասյանը շնորհակալություն է հայտնել Եվրոպական միության գործընկերներին և Կոնրադ Ադենոուայր հիմնադրամին, նշելով, որ սա լավագույն օրինակներից է, երբ պետական քաղաքականությունն ու գործընկերային ծրագրերը ներդաշնակորեն համադրվում են և միասին ստեղծում հավելյալ արժեք։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության պատվիրակությունը ԿԳՄՍ նախարարի տեղակալ Արաքսիա Սվաջյանի գլխավորությամբ Իտալիայում մասնակցել է քաղաքականությունների լաբորատորիա կրթական բարեփոխումներն արևելյան գործընկերության երկրներում համատեղ դասեր, համատեղ ապագա, տարածաշրջանային միջոցառմանը։ Այն միջազգային կրթական քաղաքականությունների բարեփոխումների փորձի փոխանակման և փոխադարձ ուսուցման հարթակ է, որի շրջանակում մասնակից 3 պետությունները՝ Հայաստանը, Մոլդովան և Ուկրաինան ներկայացրել են կրթական համակարգերում իրականացված բարեփոխումները, ինչպես նաև քննարկումներ ունեցել Ֆինլանդիայի, Պորտուգալիայի, Լեհաստանի և Ռումինիայի կրթության ոլորտի միջազգային փորձագետների հետ։ Հայաստանի Հանրապետության պատվիրակները ներկայացրել են նաև Հայաստանի կրթական համակարգի առաջնահերթությունները, կառավարման լավարկման և դրան շարունակական մշտադիտարկման, կրթության որակի գնահատման և վերահսկողության վերաբերյալ։ Ներքին գործերի նախարար, Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն վիզաների ազատականացման հարցերով Հայաստանի գլխավոր բանակցող Արփինե Սարգսյանը այսօր մասնակցել է սահմանային կառավարման բարեփոխումներ և սահմանապահների կրթություն դասեր Եվրամիություն մոտարկման գործընթացներից թեմայով կլոր սեղան քննարկմանը, որը կազմակերպվել էր անվտանգության ոլորտի կառավարման Ժնևյան կենտրոնի և ներքին գործերի նախարարության համագործակցությամբ։
Նախարարն ընդգծել է, որ Հայաստանը շարունակում է արդիականացնել ներքին անվտանգության և սահմանների կառավարման համակարգը, հիմնվելով եվրոպական լավագույն փորձի, գործընկեր երկրների բարեփոխումների և միջազգային համագործակցության վրա։ Քննարկման ընթացքում անդրադարձ է կատարվել սահմանների համալիր կառավարման մոդելին, ոլորտի հիմնական դերակատարների համագործակցությանը և ԱԱԾ սահմանապահ զորքերի կրթական համակարգի բարեփոխումներին ու ներքին գործերի նախարարության կրթահամալիրում սահմանապահների կրթության կազմակերպման գործընթացին։ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը և Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը մասնակցել են Investor Day միջոցառմանը, որը կարևոր հարթակ է միջազգային ինստիտուցիոնալ ներդրողների, վերլուծաբանների հետ շփումների համար, ինչպես նաև հնարավորություն ներկայացնելու Հայաստանի Հանրապետության մակրոտնտեսական զարգացումները և հեռանկարները։ Միջոցառման ընթացքում նախարարը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության հարկաբյուջետային քաղաքականության հիմնական ուղղությունները և առաջնահերթությունները, ընդգծելով մակրոտնտեսական կայունության պահպանմանը, պետական ֆինանսների արդյունավետ կառավարմանը և երկարաժամկետ տնտեսական աճի ապահովմանն ուղղված կառավարության քաղաքականությունն ու իրականացվող բարեփոխումները։ Հայաստանի Հանրապետության պատվիրակները ներկայացրել են նաև Հայաստանի կրթական համակարգի առաջնահերթությունները, կառավարման լավարկման և դրան շարունակական մշտադիտարկման, կրթության որակի գնահատման և վերահսկողության վերաբերյալ հարցեր։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Առնակ Ավետիսյանը ընդունել է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Հայաստանում մշտական ներկայացուցչի տեղակալ Կոնստանտին Զոկուլսկիին։ Հանդիպման նպատակն էր Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց և ընդունող համայնքների համար հիմնական ենթակառուցվածքների և սոցիալական ինտեգրման աջակցության ծրագրի ամփոփումը և արդյունքների քննարկումը։ Երկամյա ծրագրի իրականացման շնորհիվ Հայաստանի Հանրապետության համայնքներում կառուցվել են 10 կացարաններ, վերանորոգվել 10 գյուղական ամբուլատորիաներ, տեղադրվել են 74 էներգետիկ կայարաններ, ինչպես նաև Ճամբարակ և Գորիս բնակավայրերում կառուցվել են ջրավազաններ։ Նախարարի տեղակալը ընդգծել է ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի կարևորությունը, ինչպես նաև իրականացվող և պլանավորվող ծրագրերի ներդրումը Հայաստանի համայնքների հզորացման, ապակենտրոնացման և սոցիալական զարգացման գործում։ Պաշտոնական Բաքուն իր մտահոգությունն է հայտնել Հայոց ցեղասպանության վերաբերյալ Իսրայելի կառավարության որոշման առթիվ և կոչ է արել Թել Ավիվին վերանայել այն։ Նման քայլերը չեն նպաստում հաշտեցման և փոխըմբռնմանը, այն ավելի է խորացնում առկա հակասությունները և խոչընդոտում տարածաշրջանում կայուն խաղաղությանը և հաշտեցում ապահովելու ջանքերին։ Մենք կոչ ենք անում Իսրայելի կառավարությանը վերանայել իր որոշումը։ Ադրբեջանը կշարունակի հետևել պատմական ճշմարտությունը պաշտպանելու, միջազգային իրավունքի սկզբունքները հարգելու և տարածաշրջանում կայուն խաղաղություն խթանելու իր դիրքորոշմանը, ասվում է արտաքին գործերի նախարարության հայտարարությունում։ Ավելի վաղ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը ևս դատապարտել էր Իսրայելի կողմից Հայոց ցեղասպանությունը ճանաչելու որոշումը, այն անվանելով քաղաքական դրդապատճառներ ունեցող և Գազայի հատվածում տեղի ունեցած ցեղասպանությունը թաքցնելու փորձ։ Այս մասին առավել մանրամասն անդրադարձել ենք մեր վերլուծական բաժնում, որը կարող եք դիտել անմիջապես թողարկումից հետո։ Շարունակենք թողարկումը։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Յոհան Վադեֆուլի կարծիքով հունիսի 7-ին Հայաստանում անցկացված խորհրդարանական ընտրություններում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները վերահաստատել են իրենց աջակցությունը Եվրոպամետ կառավարությանը, ազդարարելով ռուսական ազդեցությունն ու հարկադրանքը նվազեցնելու և Եվրոպայի հետ կապերը խորացնելու շարունակական ցանկությունը։ Այս մասին Գերմանիայի արտաքին գործերի նախարարը նշել է Ինստագրամի իր էջում Էստոնիայի արտաքին գործերի նախարարի հետ համատեղ տարածած տեսանյութին կից գրառման մեջ։ Նրա խոսքով, ինչպես աշխարհի շատ այլ երկրներ, այնպես էլ Հայաստանը, Մոլդովան, Ուկրաինան, Հունգարիան լուրջ թիրախ են դարձել ռուսական քարոզչական արշավների, որոնք ուղղված են նրանց հասարակությունները պառակտելուն և ժողովրդավարական ինստիտուտները խաթարելուն։ Այնուամենայնիվ, նրանցից յուրաքանչյուրը վերջերս յուրովի է հակադարձել Ռուսաստանի ազդեցության արշավներին, ավելի ուժեղ դարձնելով ոչ միայն իրենց, այլև ամբողջ Եվրոպան, գրել է Յոհան Վադեֆուլը։
Այլ թեմաների մասին։ Հայաստանի գլխավոր հարկադիր կատարող Սիրո Ամիրխանյանը եւ հարկադիր կատարումն ապահովող ծառայության իրավաբանական բաժնի պետի պարտականությունները կատարող Օլգա Բունաթյանը Սանկտ Պետերբուրգում մասնակցել են միջազգային իրավաբանական ֆորումին։ Սիրո Ամիրխանյանն աշխատանքային հանդիպում է ունեցել նաեւ Ռուսաստանի Դաշնության դատական պրիստավների դաշնային ծառայության տնօրեն Դմիտրի Արիստովի հետ։ Քննարկվել են երկկողմ հետաքրքրություն ներկայացնող ոլորտային հարցեր։ Ֆորումի շրջանակում գլխավոր հարկադիր կատարողը հանդես է եկել զեկույցով ներկայացնելով Հայաստանում հարկադիր կատարման ոլորտի օրենսդրական նորամուծությունները եւ կատարողական վարույթի թվայնացումը։ Հայաստանի Հանրապետության Արմավիր քաղաքի քաղաքապետ Վարշամ Սարգսյանը, Գերմանիայի Նաումբուրգի քաղաքապետ Արմին Մյուլլերը եւ Գերմանիայում Հայաստանի Հանրապետության դեսպան Վիկտոր Ենգիբարյանը Նաումբուրգի Բալի փառատոնի շրջանակներում մասնակցել են Նաումբուրգում Արմավիր քաղաքի անվամբ ծառուղու անվանակոչման հանդիսավոր արարողությանը։ Արմավիրը եւ Նաումբուրգը քույր քաղաքներ են հռչակվել 2025 թվականին ստորագրված գործընկերության համաձայնագրով։ Քաղաքներն ակտիվ համագործակցում են կրթական փոխանակման ծրագրերի, գինեգործության, գործարար կապերի, ամրապնդման ոլորտներում։ Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան Նարեկ Մկրտչյանը հանդիպել է ԱՄՆ երկրաբանական ծառայության միջազգային ծրագրերի գրասենյակի տնօրեն Ուիլյամ Քանինգհեմի հետ։ Դեսպանատան տարածած հաղորդագրությունում նշվում է, որ հանդիպման ընթացքում քննարկվել են երկրաբանական ծառայության ձևավորման գործընթացում ԱՄՆ-ի փորձը եւ դրա հիման վրա հնարավոր համագործակցության ուղղությունները։ Անդրադարձել են նաեւ հազվագյուտ եւ կրիտիկական հանքանյութերի ոլորտում հայ-ամերիկյան համագործակցության զարգացման հնարավորություններին։ Եվ միջազգային լրահոսին ընթառաջ։ Միացյալ Նահանգները հայտնել է, որ Իրանի հետ Դոհայում հունիսի 30-ին բարձր մակարդակի հանդիպում կանցկացնի, որին կմասնակցեն ԱՄՆ նախագահի ներկայացուցիչներ Սթիվ Ուիթքոֆը եւ Ջարեդ Քուշները։ Այս մասին հայտնել է Սպիտակ տան խոսնակ Քերոլայն Լևիթը։ Միևնույն ժամանակ կշարունակվեն ամերիկյան եւ իրանական թիմերի միջև տեխնիկական մակարդակի բանակցությունները։ Լևիթը հավելել է, որ ԱՄՆ-ն պահպանում է հրադադարի իր մասը։ Մինչ այդ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն էլ հայտնել էր, որ հունիսի 30-ին Կատարում Իրանի եւ ԱՄՆ-ի միջև բանակցություններ տեղի կունենան, չնայած Իրանի արտգործնախարարությունն ավելի վաղ հերքել էր ԶԼՄ-ներում տարածված նման լուրերը։ Միջազգային այլ նյութերի առաջարկում եմ ծանոթանալ տեսաշարով։ Չինաստանի նախագահ Սի Ցինփինը Պեկինում Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ հանդիպմանը հայտնել է, որ երկու երկրների հարաբերությունները գտնվում են պատմական ամենաբարձր մակարդակում։ Սի Ցինփինը ուշադրություն է հրավիրել այն բանի վրա, որ Մինսկը եւ Պեկինը զարգացնում են բազմակողմ ռազմավարական գործընկերություն։ Բելարուսի նախագահը իր հերթին նշել է, որ շատ արժեքավոր է համարում հարաբերությունների այդքան դրական գնահատումը։ Այնուհետև Չինաստանի եւ Բելարուսի ղեկավարները կշարունակեն շփումն ավանդական ընտանեկան ընթրիքի շուրջ։ Ըստ որոշ աղբյուրների այդ ձևաչափը շատ հեռու է դիվանագիտական արարողակարգի շրջանակներից եւ նախագահների միջև առանձնահատուկ անձնական վստահության նշան է։ Լուկաշենկոն Պեկին է մեկնել Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպումից հետո։ Էներգետիկ ենթակառուցվածքներին հասցված հարվածների պատճառով ներքին շուկայում վառելիքի ներկայիս դեֆիցիտը կրիտիկական չէ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, հավելելով, որ հարկավոր է ավելի արագ ավարտել նավթավերամշակման գործարանների վերանորոգումները, ապահովել նավթամթերքների ներմուծման ավելացումը։ Այս մասին նա ասել է Վեստի լրատվական գործակալության թղթակից Պավել Զարուբինի հետ հարցազրույցում։ Լրագրողը հարց է ուղղել, թե որքան լուրջ վնաս են հասցնում հակառակորդի հարվածները էներգետիկ օբյեկտներին, ինչին ի պատասխան Պուտինը նշել է, որ այդ հարվածները խնդիրներ են ստեղծում, սակայն վիճակը կրիտիկական չէ։ Ռուսաստանի մի քանի տասնյակ շրջաններում, այդ թվում Մոսկվայում, բենզինի եւ դիզելային վառելիքի հետ կապված խնդիրներ են առաջացել, որը պայմանավորված է նավթավերամշակման օբյեկտներին ուկրաինական հարվածներով։
Վենեսուելայում հունիսի 24-ին տեղի ունեցած հզոր երկրաշարժերի զոհերի թիվը հասել է 1450-ի, 3150 մարդ վիրավոր է։ Փրկարարների թիմերը շարունակում են ողջ մնացածներին փլատակներից դուրս բերելու աշխատանքները։ Օտարերկրյա փրկարարները հիմնականում տեղակայվել են Լա Գուայրայի նահանգում, որը ամենաշատն է տուժել ստորգետնյա ցնցումներից։ Վենեսուելայի նախագահի պաշտոնակատարը հայտնել է, որ հունիսի 28-ին հաջողվել է որոշ մարդկանց ողջ դուրս բերել փլատակներից։ Հետևաբար փրկարարական գործողությունները չեն դադարում։ Նա նշել է, որ դպրոցներում դասերը եւս մեկ շաբաթ չեն վերսկսվի։ Վենեսուելայի ազգային ժողովի նախագահն էլ հայտնել է, որ գրեթե 13000 մարդ տեղահանվել է, 774 շենք փլուզվել է։ Երկրի կառավարությունը հայտնել է հարյուրավոր անհետ կորածների կամ փլատակներում մնացածների մասին, սակայն երկրի քաղաքական ընդդիմության հետ կապված կայքերից մեկում, որտեղ գրանցվում է անհետ կորածների տվյալները, նշված է շուրջ 50,000 անհետ կորածի մասին։ Հունիսի 24-ին իրար 39 վայրկյան տարբերությամբ հաջորդող 7.2 և 7.5 մագնիտուդով երկրաշարժերը ամենահզորն են վերջին 100 տարվա ընթացքում։ Ռումինիայի ազգային օդերևութաբանական ծառայությունը շոկի պատճառով եղանակային վտանգի կարմիր մակարդակ է հայտարարել Բուխարեստում և 35 վարչական տարածաշրջաններում։ Ըստ օդերևութաբանական ծառայության կգրանցվի առավելագույն բարձր ջերմաստիճան, որը համեմատելի կլինի հունիսի բացարձակ ռեկորդի հետ։ Օդի առավելագույն ջերմաստիճանը կբարձրանա մինչև 35-ից 41 աստիճան, իսկ ամենաբարձր ցուցանիշները կլինեն երկրի հյուսիս-արևմուտքում գտնվող Բանատում և Կրիշանայում։ Գիշերն օդի ջերմաստիճանը կիջնի մինչև 17-ից 25 աստիճան։ Եվրոպայում շարունակվող շոկը ամենասաստիկներից մեկն է դիտարկումների ամբողջ պատմության ընթացքում։ Ֆրանսիայում, Իսպանիայում, Իտալիայում, Մեծ Բրիտանիայում և մի շարք այլ երկրներում ջերմաստիճանը գերազանցում է 40 աստիճանը։ Իշխանությունները հայտարարում են եղանակային վտանգի կարմիր մակարդակներ, փակում են դպրոցներ, սահմանափակում են զանգվածային միջոցառումների անցկացումը և բնակիչներին կոչ են անում հնարավորինս քիչ գտնվել արևի տակ։ Գրանցվում են տրանսպորտի աշխատանքի ընդհատումներ, օդի որակի վատթարացում և դժբախտ պատահարների ու մահվան դեպքերի թվի աճ։ Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետությունում էբոլա տենդի բռնկումից հետո զոհերի թիվը հասել է առնվազն 360-ի։ Կոնգոյի իշխանությունների տվյալների համաձայն հաստատվել է վիրուսով վարակման 1274 դեպք։ Շաբաթվա վերջին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հաղորդել էր Կոնգոյում էբոլայի հետ կապված 321 մահվան դեպքի մասին։ Վիրուսի վերջին բռնկումը սկսվել է մայիսին։ Հնդկաստանի արևելյան շրջաններում վերջին օրերին տեղացած հորդառատ անձրևները ջրհեղեղներ են առաջացրել և մասսայական ավերածությունների պատճառ դարձել։ Ասամ նահանգի տարերային աղետների հետևանքների վերացման վարչության տվյալներով ջրհեղեղների հետևանքով տուժել է ընդհանուր առմամբ 22124 մարդ։ Պրադեշ նահանգում հայտնել են 3 զոհի մասին։ Ընթանում են որոնողափրկարարական աշխատանքներ։ Ջրի տակ են անցել 96 գյուղ և 1600 հեկտար գյուղատնտեսական հողատարածք։ Վնասվել են տներ և ճանապարհներ։ Բնակարաններից զրկված մարդկանց տեղավորում են ժամանակավոր կացարանների ճամբարներում։ Իշխանությունները զգուշացնում են, որ ընթացիկ եղանակային պայմանները կարող են հանգեցնել նոր սողանքների, հանկարծակի ջրհեղեղների և խոցելի շրջաններում առօրյա կյանքի խափանումների։ Հունիսի 29-ին Armflix կինոհարթակում պրեմիերա է։ Այսօրվանից կարող եք դիտել 16 մասից բաղկացած Մեզանից մեկը հեռուստասերիալի առաջին սերիան։ Ֆիլմի հիմնական ուղերձն է զերծ մնալ հասարակության չարիք հանդիսացող այնպիսի երևույթներից, ինչպիսիք են թմրամոլությունը և ալկոհոլիզմը։ Սիրված դերասաններն ու ստեղծագործական թիմը խոսել է մեր լրատվական թիմի հետ։ Հունիսի 29-ին Armflix կինոհարթակում մեծ պրեմիերա է։ Այսօրվանից կարող եք դիտել 16 մասից բաղկացած Մեզանից մեկը հեռուստասերիալի առաջին սերիան։ Ֆիլմի գլխավոր պրոդյուսերը ARTN հեռուստաընկերության հիմնադիր տնօրեն Ռոբերտ Օղլախչյանն է, սցենարիստը Զոհրաբ Բեգասպարենցը, ռեժիսոր եւ օպերատոր Վահե Մարգարյան, գծային պրոդյուսեր Լիդա Արաքելյան, հնչյունային ռեժիսոր Տիրան Հայրապետյան, մոնտաժը M2 Production-ի։ Բացի այն, որ դերասանական կազմն է շատ լավը, սցենարն է շատ լավը, սցենարի մասին դու արդեն իզդի չուդես իմացել, լրիվ խմբագրությունը, խմբագրելը դու ես արել Արիշակ ջան, եւ ինքը այնքանով է ակտուալ այս սցենարը, որ
միանգամից ցենց 170 աշճանով տարբերվում է վերջի երկու Ամերիկայում նկարած ֆիլմերից, որոնք ավելի շուտ կոմեդիայի ժանրից էին։ Սա արդեն լուրջ ֆիլմ է, լուրջ խնդիր է առաջ դրված, որ առաջի անգամ ամբողջ ֆիլմը լրիվ ներված է լինելու ալկոհոլիզմով եւ նարկոմանիայով տառապող մարդկանց մասին է ֆիլմը եւ ինչով կարող ենք մենք այս ֆիլմով օգտակար լինենք այդ մարդկանց, որ ժամանակին հայտնաբերվի, ժամանակին բուժումները կատարվի, ժամանակին այդ մարդիկ ազատվեն այդ չարիքից եւ ամբողջ ֆիլմի նպատակը այդ է լինելու համոզված եմ որ եւ նկարանող խումբը եւ դերասանները եւ ռեժիսորը եւ սցենարիստը բոլորը ինձ թվում է շատ բարձր մակարդակի է եւ հերթական 16 մասանոց 16 էպիզոդից բաղկացած նոր հեռուստասերիալներ լինելու Artflix-ի եւ ART-ի համագործակցությամբ։ Շատ ուժեղ թիմ է աշխատում եւ ժամանակն է արդեն ուժեղ բաներ անենք, էլի։ Էկրանը ցույց կտա, ուրախ եմ շատ։ Գլխավոր դերերում Էնջել Մարտիրոսյանն ու Ալբերտ Դիլոյանն են։ Իմ կերպարը վստահ եմ, որ շատ կքննադատվի եւ պետք է քննադատվի, որովհետեւ իմ կերպարը անում է շատ ու շատ սխալ բաներ իր կյանքում։ Եվ դա էլ ֆիլմի հիմքերից մեկն է։ Թեմաներից մեկը, որի մասին խոսում եմ, բայց ինչն է հետաքրքիր, որ այս ֆիլմը ցույց է տալիս, սցենարը ցույց է տալիս, թե ինչի, որովհետեւ երբ որ քննադատում ես կամ դատում ես, չես մտածում, որ ամեն ինչ ունի պատճառներ, այս մարդիկ ունեն իրենց պատճառները այդ ամեն ինչին գնալու։ Նանի դեպքում իր խնդիրը տանը սեր չգտնելու պատճառով Նանը գնացել է թմրանյութերի։ Եվ կարելի ասել, երբ որ ինքը գտնում է այդ սերը արտի մեջ, չնայած որ շատ դժվար ու դժբախտ տարբերակով, բայց ինքը հրաժարվում է թմրանյութերից կամաց-կամաց։ Կերպարս ճիշտն ասեմ, սկզբից մի քիչ տենց վախեցնող կերպար էր, որովհետև ինքը շատ տարբեր էր։ Տենց չէր ուղղակի դեր էր, վերցեցիր մի բան, տենց գտար այդ դերը ինչ ձևի կերպարով, սկսեցիր խաղալ ու խաղացիր, չէ։ Այսի մի քանի ճյուղ ունեցող կերպարա, որ տարբեր մարդկանց հետ տարբեր ձև է շփվում, բայց կարծում արել եմ ինչքան որ կարացել եմ, հուսով եմ որ կսիրեն, ու կարացել եմ փոխանցեմ այն ինչ որ ուզում էր այդ կերպարով սցենարիստը Զորոն փոխանցեր մարդկանց իր միտքը։ Իմ կերպարը, ինչպես եւ բոլոր մյուս կերպարները, բարի մարդ էր, կամեցող մարդ էր։ Գիրքա տպող ածախսում, բայց նվիրում այդ գիրքը։ Չէ՞ վաճառում, չէ՞ բանում, նվիրում որ մարդիկ կարդան իմանան ու շատերը կարող է կարդան, բայց այդ հաստատություն չգանից։ Միանգամից գիրքը իր օգուտը տա։ Ֆիլմում նկարահանված են նաև սիրված դերասաններ Չուկոն, Լիլի Վարդանը, Լիկա Կոստան, Անդրանիկ Մութաֆյանը, Զարե Գասպարյանը, Իվետա Եդիգարյանը, Դավիթ Սարգսյանը, Աշոտ Ղազարյանը, Աշոտ Եդիգարյանը, Անի Գրիգորյանը, ինչպես նաև մի շարք այլ սիրված դերասաններ։ Մեզանից մեկը հեռուստաֆիլմը անդրադառնում է շատ խորը եւ բավականին հետաքրքիր մի թեմայի՝ թմրանյութերից կախվածության եւ ալկոհոլի դեմ պայքարին, որը ունի նաև դաստիարակչական նպատակ։ Ֆիլմում շոշափվում է մի նուրբ գաղափար, այն կոչ է ետ դառնալու այդ դաժան չարիք հանդիսացող իրականությունից, թմրամոլությունից։ Մարդկանց սթափեցնելու այս նպատակը ֆիլմի հերոսները իրականացնում են իրենց կերպարներով, գլխավոր հերոսներից սկսած մինչև երկրորդական կերպարներ։ Հեռուստասերիալի սցենարը միանգամայն նորություն է իր ասելիքով, իսկ կերպարները աչքի են ընկնում իրենց պրոֆեսիոնալ արտիստական խաղով։ Մեզանից մեկը ֆիլմը կյանքի դաս է եւ զգուշացում բոլոր նրանց համար, ովքեր ինչ-ինչ պատճառներով շեղվում են կյանքի ճիշտ ուղուց։ Ֆիլմը նաև սիրո հույզերի մեծ երազանքների հասնելու մասին է։ Մեզանից մեկը։ Դիտեք հունիսի 29-ից միայն Armflix հարթակում։ Շտապեք բաժանորդագրվել։ Այլ թեմաների մասին։ Երթևեկության կազմակերպման փոփոխություն կկատարվի Երևանում Վահրամ Փափազյան փողոցում։ Այս մասին հայտարարություն է տարածել Երևանի քաղաքապետարանը։ Հունիսի 30-ից երթևեկության կազմակերպման փոփոխություն կկատարվի Վահրամ Փափազյան փողոցում, մասնավորապես Կոմիտասի Պողոտա Փափազյան փողոցի խաչմերուկից մինչև Փափազյան Խաչատրյան փողոցների խաչմերուկ։ Բացառությամբ երթևեկելի մասի տեղային լայնացումների, կարգելվի փոխադրամիջոցների կանգառը, ասվում է հայտարարությունում։
Մայրաքաղաքում տրանսպորտային հոսքերի անցանելիությունն ավելացնելու նպատակով հունիսի 30-ից երթևեկության կազմակերպման փոփոխություն կկատարվի նաև Խանջյան փողոցում։ Բուզանդի Խանջյան փողոցների խաչմերուկից մինչև Խանջյան Չայկովսկու փողոցների խաչմերուկ բացառությամբ շրջիկ առևտուր իրականացրող փոխադրամիջոցների համար կազմակերպված կայանատեղիից այլ փոխադրամիջոցների կանգառը կարգելվի։ Հայաստանի անտառային և լեռնային մի շարք հատվածներում տեղադրվել են տեղեկատվական ցուցանակներ, որոնք զգուշացնում են արջերի հնարավոր ներկայության մասին։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարի մամուլի խոսնակ Անի Հակոբյանը։ Նշվում է, որ ցուցանակների նպատակն է բարձրացնել այցելուների իրազեկվածությունը և նպաստել մարդու և վայրի կենդանիների անվտանգ համակեցությանը։ Սևանա լճի մակարդակը նախորդ տարվա հունիսի 29-ի համեմատ արդեն բարձրացել է 5 սանտիմետրով։ 2026 թվականի հունիսի 29-ին Սևանա լիճը ծովի մակերևույթից գտնվել է 1900 մետր 75 սանտիմետր բարձրության վրա։ Նախորդ տարվա նույն օրը գրանցված 1900 մետր 70 սանտիմետր նիշի դիմաց։ Իսկ 2026 թվականի հունվարից մինչև հունիսի 29-ն ընկած ժամանակահատվածում Սևանա լճի մակարդակը բարձրացել է 53 սանտիմետրով։ Տվյալ ժամանակահատվածում Արփա-Սևան թունելային ջրատարով Սևանա լիճ է տեղափոխվել 134 միլիոն 306 հազար խորանարդ մետր ջուր։ Սևանա լճից հրազդանի հունով ոռոգման նպատակներով ջրբաց թողումներ առայժմ չեն իրականացվում։ Եվ վերջում եղանակի մասին։ Երևանում հունիսի 29-ի ցերեկը 30-ին, հուլիսի 1-ից 2-ը, 3-ի գիշերը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Հուլիսի 3-ի և 4-ի երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ուժգնացում։ Հանրապետության տարածքում հունիսի 29-ի ցերեկը 30-ին, հուլիսի 1-ին, 2-ին և 3-ի գիշերը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 29-ի ցերեկը 30-ին, հուլիսի 1-ից 3-ը աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Այս թողարկման համար այսքանը, իսկ դուք բաց չթողնեք վերլուծական հատվածը անմիջապես թողարկումից հետո։ Հաջողություն։